աստղաբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսացանկի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սիրելիներս, այժմ ցանկանում եմ կատարել տարո կարտերով կանխատեսում կենդանակերպի յուրաքանչյուր նշանի համար 2026 թվականին մայիս ամսվա համար։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի խոյերի համար։ Ընդհանրապես նայում եմ 2026 թվականի մայիս ամիսը, նայում եմ յուրաքանչյուրի և անձնական ոլորտը, և ֆինանսական ոլորտը, և առողջական ոլորտը, նաև տեսնելու ենք կկատարվի ձեր երազանքները, թե ոչ։ Ինչ է սպասում 2026 թվականի մայիս ամսի խոյ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի խոյեր, ցույց է տալիս, որ մայիս ամսին հնարավոր է ֆինանսական ոլորտում լինի խնդիրներ, լինի պրոբլեմներ, լինի դժվարություններ։ Ճիշտ է, այդպիսի մեծ դժվարություններ ցույց չի տալիս, բայց որոշակի ֆինանսական խնդիրներ դուք կունենաք։ Սիրելի խոյեր, ուշադրություն դարձրեք, մայիս ամսին, եթե ինչ-որ ֆինանսական գործարքներ եք կնքում, ուշադիր եղեք, որովհետև հնարավոր է ձեր ֆինանսական գործարքների մեջ որոշակի խնդիրներ լինի, պրոբլեմներ լինի, որոնք հետագայում ձեզ կարող է բերեն ֆինանսական դժվարություններ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խոյերի անձնական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Սիրելի խոյեր, մայիս ամսին ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է ձեռքբերումներ, հնարավոր է այն խոյերը, ովքեր որ ամուսնացած չեն, ձեր կյանքի մեջ հայտնվի այնպիսի անձնավորություն, ում հետ հետագայում դուք երջանիկ զույգ եք լինելու, երջանիկ հարաբերություններ եք ունենալու։ Այն ցուլերը, այն խոյերը, ովքեր որ ամուսնացած են, ձեր տան մեջ հնարավոր է նոր ձեռքբերում, հնարավոր է ձեր սեփական տունը ունենաք, ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն ունենաք։ Ընդհանրապես, սիրելի խոյեր, ցույց է տալիս, որ 2026 թվականի մայիս ամիսը ձեր անձնական ոլորտում ինչ երազանքներ ունեք, ձեր երազանքները կատարվելու են։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խոյերի առողջական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Առողջական ոլորտում չկա պրոբլեմներ, չկա խնդիրներ։ Ցույց է տալիս, որ սիրելի խոյեր, հնարավոր է, որ որոշակի գումարի ներդրում լինի ձեր առողջական ոլորտը ավելի լավացնելու, ավելի բարձրացնելու։ Հնարավոր է այցելեք ֆիթնես ակումբներ, հնարավոր է այցելեք մասաժների, հնարավոր է նման իրավիճակներ, որը ավելի է լավացնելու, ավելի է ակտիվացնելու ձեր առողջական վիճակը։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի, կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի խոյեր, 2026 թվականի մայիս ամսին։ Այո, սիրելի խոյեր, ձեր երազանքները կկատարվեն, ինչ երազանքներ, նպատակներ ունեք, ինչ նպատակներ որ ունեք, կկատարվեն։ Գիտեք ինչ, հնարավոր է նոր ձեռքբերում, հնարավոր է ծնունդ, հնարավոր է երջանիկ ամուսնություն, երջանիկ հարաբերություն։ հաջողություններ է ցույց տալիս, սիրելի խոյեր, 2026 թվականի մայիս ամսին։